Մարավը սարգելի արինակիցներ, ես Մարատ Հակոբյանն Կիևից։ Այսօր որոշեցի ուղիղ ֆորմատով ձեզ հետ շփվել, բայց ֆորմատը մի քիչ կտարբերվի սովորականից։ Այսօր բացի կարևոր լուրերից կպատմեմ ուկրաինական հետախուզության հատուկ օպերացիայի մասին։ Նախ մեծ շնորհակալություն հայտնեմ ձեզ ակտիվ լայքերի, շատ մոտիվացնող մեկնաբանությունների համար և մեր տեսանյութերը սոցցանցերում տարածման համար։ Դա բացի նրանից, որ շատ հաճելի է և մոտիվացնող է, նաև շատ կարևոր է մեր ալիքի համար, գիտեք, դե իսկ նրանք, ովքեր դեռ չեն բաժանորդագրվել, նորից կխնդրեմ բաժանորդագրվել և չմոռանալ մեր Telegram-յան ալիքի մասին, որտեղ շաբաթը 7 օր 24 ժամ տեսանյութեր և նորություններ ենք թողարկում ռազմաճակատի մասին։ Դե գիտեք, Telegram-ում հիմնականում այն նյութերն են, որը որ հնարավոր չէ տեղադրել YouTube-ում։ Սկսենք օրվա լուրից։ Հուլիսի 3-ից հուլիսի 4-ը Ռուսաստանի կորուստները կազմել են 1200 օկուպանտ, այսինքն մեկ օրվա ընթացքում 1200 հոգի կորուստ ունի ռուսական կողմը։ Այսպիսով Ուկրաինայում Ռուսաստանը կորցրել է արդեն ավելի քան 547,000, թիվը օրերս կհասնի 550,000-ի։ Այս գիշեր հատկապես անհանգիստ էր Ռուսաստանի Կուրսկի մարզում, որտեղից իրենք փորձում էին հարձակում կազմակերպել Ուկրաինայի մայրաքաղաք Կիևի վրա, արձակելով 22 շահետ դրոններ, բայց ուկրաինական հոպը ոչնչացրեց գրեթե բոլոր դրոնները և իհարկե խոցվել են Կուրսկի մարզում թիրախներ։ Ռուսական պրոպագանդան դա իհարկե փորձում է ներկայացնել իբր դրոնների հարվածներ քաղաքացիական ենթակառուցվածքների դեմ, բայց դա նրանց հին երկն է, սկզբում բերում են քաղաքացիական ենթակառուցվածքում տեղադրում են ռազմական միջոցներ, հետո փորձում են այդ միջոցների ոչնչացումը ներկայացնել, եւ թե քաղաքացիական ենթակառուցվածքների դեմ հարվածներ։ Ամենակարևորը դա այն է, որ աշխարհում ոչ ոք դրան լուրջ չի վերաբերվում, բացի 1-2 բացառություններից, ինչպիսին է Հայաստանի դեսպանը, որ օրերս այցելել էր Բելգրադ և Կուրսկ։ Շարունակելով ռազմաճակատի իրադարձությունների մասին պատմելով, ասեմ, որ ուկրաինական պաշտպանական ուժերը առաջ են շարժվել Վոչանս քաղաքում, Կրեմենայայի մոտ և Չասովյարից հարավ-արևելք։ Միևնույն ժամանակ ռուսական դիվերսանտների պրովոկացիաները շարունակվում են Սումիի մարզում, Թշնամու առաջխաղացումներ են գրանցվում Ավդեևկայի մոտ, Չասովյարի արևելյան մասում, իսկ Տորեցկի ուղղությամբ օկուպանտների մոտ կամ մարտավարական փոքր հաջողություն։ Կարճ ասած, ռազմաճակատի շփման գիծը դինամիկ է, կան վայրեր, որտեղ մերոնք են առաջ շարժվում և ճնշում, կան տեղամասեր, որտեղ թշնամին է փորձում ճնշել կամ առաջ շարժվել։ Այս վիճակը կշարունակվի այնքան, մինչև մեր արևմտյան գործընկերների կողմից տրամադրված զենքի մասշտաբները կհամապատասխանեն մեր պահանջներին, որպիսի առաջ շարժվենք։ Մեծ գրոհ կազմակերպելու համար զինամթերքի զգալի պաշար է պետք, որ առայժմ դեռ չի տրամադրվել։ Այսօր եղած միջոցները բավարար է այնքանով, որ կարողացանք ռուսների գրոհը տապալել և որոշ վայրերում առաջ շարժվել և ճնշել թշնամուն։ Ռուսաստանը սա տեսնելով փորձում է մեր ուժերը շեղել նաև Սումիի մարզում, այդ նպատակով նրանք հաճախացրել են դիվերսիոն խմբեր ուղարկել այդ տարածաշրջան։ Առայժմ Ուկրաինային հաջողվում է եղած սահմանային ուժերով ոչնչացնել կամ ետ մղել ռուս դիվերսանտներին Սումիի մարզից։ Միջալոց ռուսական ավիացիայի դեմ պայքարի համար կարևոր որոշում է ընդունվել Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ ԱՄՆ պաշտպանության նախարարությունը հայտարարել է Ուկրաինայի համար Պետրիոտ և ՆԱՍԱՄՍ հակաօդային պաշտպանության համակարգերի համար 2.2 միլիարդ դոլար արժեղությամբ խափանիչներ, այսինքն պերեխվաճիկներ գնելու մասին։ Ավելի մանրամասն ներկայացնեմ լուրը։ ԱՄՆ պաշտպանության նախարարությունը մասնավորապես հայտարարել է Ուկրաինայի անվտանգության աջակցության նախաձեռնության շրջանակներում հակաօդային պաշտպանության խափանիչների զգալի փաթեթի ձեռքբերման մասին մոտավորապես 2.2 միլիարդ ԱՄՆ դոլարի օգտագործմամբ։ Այդ միջոցները կօգտագործեն Ուկրաինայի համար Պետրիոտ և ՆԱՍԱՄՍ հակաօդային պաշտպանության համակարգերի հապանիչներ գնելու համար, ասում է հաղորդագրության մեջ։ Երատեսչությունը հիշեցրել է, որ Բայդենի վարչակազմը նախատեսում է արագացնել այդ զենքի մատակարարումը, փոխելով Ուկրաինա ապագա առաքումների կարգը օտարերկրյա ռազմական վաճառքի ծրագրի շրջանակներում։ Արդյունքում Ուկրաինան կստանա այն հապանիչները, որոնք իրեն տապ առաժեշտ են իր բնակչությունը և կարևոր ենթակառուցվածքները ռուսական օդային հարձակումներից պաշտպանելու համար, ասում է հաղորդագրության մեջ։
Կուզեի կարճ անդրադառնալ բանակցությունների նարատիվին, որը Ռուսաստանը փորձում է մտցնել մեր մտածողության մեջ։ Բանակցությունների նարատիվը տարածվում է ռուսական պահածոների միջոցով, որոշ դեպքերում դա փորձագետներ են կամ նույնիսկ երկրի ղեկավարներ, ինչպիսին Հունգարիայի կամ Թուրքիայինն են։ Սա ակտիվ տարածվում է արևմտյան որոշ մամուլի միջոցների օգնությամբ։ Այս ամենը ունի մեկ պատճառ. Ռուսաստանը խաղադրույքները բարձրացրեց անցած տարի, այսինքն Պուտինը հերթական բլեֆի գնաց ռազմաճակատում, որը չի կարողանում պահել, եւ ինչպես ժողովրդական լեզով է ասում, գցել է ոտքին, եւ հիմա ցավից փորձում է ետ քայլ անելու պատճառ գտնել։ Եթե չգտնեն, մենք ականատես կլինենք հերթական ռուսական նահանջից, որը որոշողություններում իհարկե իրենք դա կներկայացնեն որպես ավելի լավ դիրքերի զբաղեցում, բայց մենք հո գիտենք մեծ քաղաքական իրադարձություններից առանձնացնեմ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը, որի ընթացքում կարևոր որոշումներ ենք սպասում Ուկրաինայի համար։ Ռուսները մեզանից ավելի շատ են հուզվում իմիջայլոց, որովհետև կարևոր զինատեսակների մատակարման մասին լուրերի ենք սպասում, որը իրոք կարող է փոխել պատերազմի ընթացքը։ Մեկ նախադասությամբ անդրադառնամ մեր հայրենիքի տարածաշրջանին, այստեղ նույնպես կարևոր իրադարձություններ են կատարվում։ Թուրքիան ամրացնում է իր հարաբերությունները արաբական աշխարհի հետ, իսկ Ադրբեջանը Ռուսաստանի եւ Չինաստանի։ Երկուսի վարկն էլ արևմուտքը միանշանակ չի ընդունում եւ անպայման կլինեն զարգացումներ։ Այստեղ կարևոր է, որ Հայաստանի իշխանությունները պասիվ չլինեն եւ ճիշտ քայլեր ձեռնարկեն։ Հիմա ձեռքները ծալած նստելու ժամանակը չէ։ Հիմա անդրադառնամ խոստացածս պատմությանը, այսօր կուզեի պատմել ձեզ մի հատուկ գործողության մասին, որը արդեն գաղտնիք չէ, երեք ուկրաինական հետախուզությունը մանրամասներ տեղեկացրեց այս գործողության մասին։ Խոսքը գնում է ձկնորսություն հատուկ գործողության մասին, որի իրագործման ժամանակ Ուկրաինայի կողմից հավաքագրված, այսինքն վերբովկա եղած ռուսական զինվորական նայրել է սերպուխով հրթիռանավը, իրենց լեզվով ասած ռակետնի կացերը։ Ռուսական ազատության լեգիոնը կիսվել է 24 թվականի ապրիլին ռուսական սերպուխը փոքր հրթիռանավի խոցման հետաքրքիր մանրամասներով։ Գործողությունն իրականացրել է ռուսական Բալթյան նավատորմի գործող զինվորականը ԳՈԳ կանչի նշանով, սպասիվնեմ ԳՈԳ, որը անցել է Ուկրաինայի կողմը։ Լեգիոնի ներկայացուցիչները հատուկ գործողության մասին պատմել են հուլիսի 3-ին Կիևում կայացած մամուլի հասելուցի ժամանակ, այսինքն սա արդեն գաղտնիք չէ։ Այսպիսին է ժամանակակից պատերազմը, մարտի դաշտը կարելի է նկարել եւ տեսնել օրը 24 ժամ։ Հատուկ գործողությունների մասին կարելի է պատմել մամուլի հասելուցի ժամանակ, երևի թե հաստատ առաջ նման բաներ հնարավոր չէր։ Սերպուխով հրթիռանավը Ռուսաստանի կողմից օգտագործվող ամենաժամանակակից հրթիռանավերից է, այն թողարկվել է եւ ջրի վրա իջեցվել 2015 թվականին եւ ունակ էր կրել եւ խոցել կալիբր եւ ունիքս հրթիռներով։ Միջալոց ուկրաինական փորձից ասեմ, կալիբրները արդեն հեշտությամբ մեր հոպը ոչնչացնում, իսկ ունիքս հրթիռները արդեն սկսել են նույն հաջողությամբ ոչնչացնել, բայց այսպես ասեմ, որ երկուսն էլ բավականին վտանգավոր հրթիռներ են և նրանց դեմ պայքարը կատարվում է ոչ միայն հոպ միջոցներով, այլ նաև այսպիսի հատուկ գործողություններով։ Շարունակեմ, ապրիլի 7-ին Ուկրաինայի ռազմական հետախուզությունը հայտնել է, որ սերպուխով հրթիռանավը շարքից հանվել է ուժեղ հրդեհի պատճառով։ Դա տեղի ունեցել Բալտիսկ քաղաքում, որտեղ տեղակայված էր ռազմանավը։ Պարզվել է, որ հրթիռանավի ոչնչացումը Ռուսաստանի ազատության լեգիոնի հավաքագրած գործակալ ԳՈԳ-ի ձեռքի գործն է։ Պետական գաղտնիքների հասանելիություն ունեցող ռուս զինվորականը կապ է հաստատել Ռուսաստանի ազատության լեգիոնի հետ 2023 թվականին, որոշ ժամանակ նա եղել է Ուկրաինայի համար տեղեկատու ինֆորմատոր, տրամադրելով կարևոր տեղեկություններ Բալթյան նավատորմի եւ ռուսական ռազմաարդյունաբերական համալիրի մասին, իսկ ապրիլին դիվերսիա է իրականացրել արդեն հրթիռանավի վրա։ Լեգիոնի տվյալներով դիվերսիայի արդյունքում նավը ներսից այրվել է, ամբողջությամբ ոչնչացվել են կապի եւ ավտոմատացման միջոցները, առանց որոնց անհնար կլիներ հրթիռանավի արդյունավետ շահագործումը։ Սերպուխով հրթիռանավի այրելու օպերացիան ստացել է ձկնորսություն ծածկանունը։ Լեգիոնը հայտնում է, որ հատուկ գործողությունից հետո Խաչուրից նախագծին հաջողվել է գաղտնի փաստաթղթերի հետ միասին
գործակալին անվտանգ կերպով Ռուսաստանից տեղափոխել Ուկրաինա։ Այդ խաչու ժիս նախագիծը, ուզում եմ ապրել, հա, հայերեն թարգմանած, այն բոլոր ռուսական բանակի զինվորականների համար, ովքեր որ ուզում են անցնել ուկրաինական կողմ, կամ գերի հանձնվել, կամ համագործակցություն առաջարկել։ Զինվորականը, որը օգնել է իրականացնել այդ հատուկ գործողությունը, շարունակում է Ռուսաստանի ազատության լեգիոնի շարքերում պայքարել Պուտինի ռեժիմի դեմ։ Նշենք, որ Սերբ ու Խորթիրանավի կարգի նավերի արժեքը միջինում կազմում է մոտ 5 միլիարդ ռուբլի, ավելի քան 56 միլիոն դոլար։ Այսպիսին է մեր օրերի պատերազմը, այն տոտալ բնույթ է կրում, ռազմիդաշտ է ցանկացած վայր, որը կողմերի համար հետարկություն է առաջացնում, ռուսներն էլ ամբողջ Եվրոպաներով մեկ փորձում են մեզ վնասել, մեդիադաշտից սկսած, ռազմական գործարաններից վերջացրած, բայց կարևորն այն է, որ մեր գործարար է, իսկ ռուս օկուպանտներին ոչ։ Ասեմ, որ խաչուրից ուզում եմ ապրել նախագիծը, դա ծրագիր է, ինչպես հանձնվել գերի Ուկրաինային, հղումը, որի վրա մենք տեղադրենք այս տեսանյութի նկարագրության մեջ, մեր Telegram-յան ալիքին բաժանորդագրված լսարանը ամենօրյա ռեժիմով տեսնում է ռուսական զորքերի ոչնչացումը, նրանց խղճուկ վիճակը։ Եթե կան մեր հայրենակիցներ, ում իր կամքից հակառակ հավաքագրել են Պուտինյան բանակ, կարող եք դիմել Խաչուրից պրոյեկտի կայքով կամ Telegram-յան ալիքով, Telegram-յան ալիքի հղումն էլ կա իրենց կայքի վրա, այդ միջոցով դիմել Ուկրաինայի հատուկ ծառայություններին։ Այսքանով ցանկանայի ավարտել մեր այսօրվա եթերը, ձեզ հաջողություն եմ ցանկանում և անփորձանք եղեք։